Բարի երեկո, եթերում Հայաստանը Եվրոպայում հեռուստանախագիծն է։ Այսօր խոսելու են գիտամշակութային հարցերի մասին։ Այդ հարցերի շուրջ այսօր կփորձենք զրուցել բասկերենի թագավորական ակադեմիայի պատվավոր անդամ, իսպանագետների համաշխարհային ընկերության անդամ, ինչպես նաև Երեւանի պետական համալսարանի ռոմանական բանասիրության ամբիոնի վարիչ Վահան Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, Վարդի։ Պարոն Սարգսյան, գիտեմ, որ գիտակեք եվրոպական քաղաքակրթության, ինչպես նաև առանձին պետությունների զարգացման պատմությանը։ Ինչպես է կարծում, արդյոք գոյություն ունի եվրոպական մշակութային ընդհանուր դիմագիծ, թե ոչ։ Իհարկե, գիտակ կարելի համարել բավականին մեծ վերապահությամբ, ճիշտ է, որ զբաղվում եմ առանձին հարցերով և այն հարցերը, որոնք առնչվում են Հայաստան-Եվրոպա ընդհանուր նախապատմությանը, քաղաքակրթությունների ընդհանուր զարգացման, այդ չափով ինչ որ տեղեկություն ունեմ, որ տարիներ շարունակ զբաղվում եմ։ Ներկայումս տիրապետող կարծիքային է եվրոպական պատմության մեջ, որ Եվրոպա հասկացությունը որպես հոգևոր մշակութային և քաղաքակրթական ֆենոմեն ձևավորվել է հունական և հետագայում հռոմեական մշակույթի հիման վրա, որոնց հետագայում ավելացել է քրիստոնեությունը։ Սակայն եվրոպական քաղաքակրթությունը որպես ընդհանուր էություն անցել է զարգացման շատ երկար ճանապարհ, և մի կողմից կան ընդհանուր միտումներ ընդհանրացնող տարրեր, բայց դժվար է խոսել միասնական Եվրոպայի մասին, որովհետև վերջին աշխով այնտեղ ապրում են տարբեր ժողովուրդներ և խոսում են տարբեր լեզուներով և ներկայացնում են տարբեր մշակույթներ։ Ինչ խոսք, Եվրոպայի զարգացումը ընդհանուր առմամբ չի եղել հարթ և հանգիստ, ինչպես որ մենք այսօր տեսնում ենք կա։ Իրականում եվրոպական երկրները որպես ընդհանուր զարգացման միտում ներկայացնում են բավական դժվարին ճանապարհ, եթե մենք հիշենք և Հռոմի պատմությունը, միջնադարյան Եվրոպան, քրիստոնեության տարածումը, ինկվիզիցիաների խարույկները եւ այլն։ Մենք տեսնենք, որ Եվրոպան ներկայիս իր մակարդակին հասել է բավական մեծ դժվարությունների գնով։ Եվ այսօր, ինչ որ մենք կոչում ենք եվրոպական արժեքներ, դրանք իհարկե իրականում համամարտկային արժեքներ են։ Եվ մենք փորձում ենք հարել դրանց, բայց իրականում Եվրոպան ձևավորվել է տարբեր քաղաքակրթությունների միավորման խառնուրդում, և մենք էլ բավականին ակտիվ մասնակցել ենք այդ մշակույթի ձևավորմանը։ Այնպես որ մենք չենք կարող հստակ առանձնացնել եվրոպականը հայկականից կամ եվրոպականը արևելյանից, վերջին աշխով ունեն բավական ընդհանուր գծեր և եվրոպական քաղաքակրթությունը և արևելյան քաղաքակրթությունը, այդ թվում նաև հայկականը։ Պարոն Սարգսյան, ինչպիսի ազդեցություն է ունեցել լեզվամտածողությունը ընդհանուր եվրոպական մշակութային կերպարի վրա։ Ես արդեն ասացի, որ Եվրոպայում ապրում են տարբեր ժողովուրդներ և խոսում են տարբեր լեզուներով, և դժվար է ասել ընդհանուր եվրոպական լեզվամտածողության մասին։ Մենք կարող ենք փաստել, որ տարածքային առումով հռոմեական կայսրությունը եղել է գերիշխող և լատիներն եղել է գերիշխող, և լատիների տարածումը ամբողջ հռոմեական կայսրությունում բերել է այն բանին, որ այսօր մենք ունենք ռոմանախոս բավական մեծ թվով երկրներ և ազդեցիկ երկրներ, ինչպիսին Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան և այլն։ Մյուս կողմից կա գերմանական աշխարհը, որ գերմանական լեզուները, և արևելքում մենք ունենք սլավոնական աշխարհը։ Կա լեզվամտածողության խնդիր իհարկե, բայց միասնականացումը արհեստական, պետք է իրականացվի շատ զգույշ։ Վերջին աշխով լեզուն բնական երևույթ է ինքը և ունի իր բնական զարգացման օրինաչափությունները։ Այստեղ կարելի է խոսել միայն խելամիտ լեզվակաղականության մասին, եթե դրա անհրաժեշտությունը կա, որքան ես տեղակեմ ներկայումս Եվրոխորհրդանում այդ ուղղությամբ բավական քայլեր կատարում են, բայց դրանք բախվում են շատ լուրջ արգելքների։ Օրինակ, փորձում են պահպանել Եվրոպայում խոսվող բոլոր ժողովուրդների լեզուների շահերը, ասենք կատարել նիստերի ժամանակ համապատասխան թարգմանություններ բոլոր լեզուներով, իսկ դա հանգեցնում է մի հսկայական ապարատի, որ անհրաժեշտություն կա այդ բոլորը թարգմանել և ներկայացնել, ասենք, հանրությանը, որ միշտ չէ, որ հնարավոր է, որ պատշաճ մակարդակով արվի։ Մյուս կողմից կա լեզուների ձուլման վտանգը, մեծ լեզուները, գլոբալիզացիան, անգլերենը մի կողմից ճնշում է եվրոպական լեզուների վրա, եվրոպական, այսպես ասած, մեծ լեզուները ճնշում են փոքր լեզուների վրա, և ըստ կանխատեսումների Եվրոպայի լեզվամանական քարտեզը պետք է
էապես փոփոխվի առաջիկա 50 տարվա ընթացքում։ Էապես պետք է փոփոխվի։ Հնարավոր առաջիկա է ինչ-որ լեզուներ վերանան։ Հնարավոր կա այդպիսի կանխատեսում, կան որոշ տվյալներ, եւ միջև անգամ ներկայումս քայլեր են արվում ծրագրավորելու ապագայի լեզուն, թե ինչպեսին պետք է լինի ապագայի լեզուն գլոբալիզացիայի պայմաններում։ Արդյոք կգնան որևէ միասնական լեզվի ձևավորման, եթե ասենք այս ճնշումը անգլերենի տարածվի։ Մյուս կողմից կա ռուսերենի գործոնը, որ ռուսները իրենք շահագրգռված են եւ լուրջ քայլեր են ձեռնարկում, որպեսզի իրենց դիրքերը Եվրոպայի, արևելյան Եվրոպայում եւ Ասիայում պահպանել ուղղությամբ։ Դե այնքան անսովոր է վիճակը, որ շատ դժվար է կանխատեսել, թե ինչ միջոցներ հարկ կլինի, թե արդյոք լեզուները կձուլվեն իրար, թե կմշակվի մի նոր լեզու, շատ դժվար է այսօր ասել։ Բայց մի բան փաստ է, որ մենք առաջիկայում կանգնելու ենք այս անհրաժեշտության առաջ։ Հաղորդակցությունը շատ կարևոր է, բայց մյուս կողմից կարևոր են նաև ազգային լեզվական արժեքները, որոնք մեծ մշակույթ են, որոնք նույնպես պետք է պահպանվեն։ Ուրեմն այսօր իմ տպավորությամբ, եւ ինչքան որ ես շփվում եմ եվրոպացի իմ գործընկերների հետ, հիմնական խնդիր այդ հավասարակշռությունը պահպանելն է։ Փոքր ժողովուրդների լեզվամշակութային արժեքները եւ մեծ առումով այլ ժողովուրդների հետ շփվելու անհրաժեշտությունը, որը փոքր լեզվի շրջանակներում անհնար իրականացնել։ Իսկ հայերենի վտանգ սպառնում է։ Հայերենի հարցով վտանգ չի սպառնում երկու պատճառով։ Նախ այն պատճառով, որ ներկայումս հայերենը չի խոսվում միայն Հայաստանում, մենք ունենք շատ հզոր սփյուռք, որը ասենք մի քիչ ավելի առավել կազմակերպելու դեպքում կարող է իր դիրքերը ամրապնդել օգտվելով տեղական տեղի երկրների օրենսդրական դաշտից։ Այսպիսի փորձ արդեն կա Միացյալ Նահանգներում, մասնավորապես Կալիֆոռնիայում, արդեն ձեռնարկվում են ամերիկյան եւ այդ նահանգի շտատներից բխող իրավունքներ, որոնք հայերին թույլ են տալիս օրենսդրությունը թարգմանել հայոց լեզվով եւ օգտվել իրենց ազգային լեզվի լեզուն գործածելու իրավունքից։ Այսինքն ստացվում է, որ ցանկացած մարդ կարող է հայոց լեզվով կարդալ շտատի օրենքները, ամերիկյան օրենքները, եւ հայոց լեզվով գրել նամակ եւ ստանալ պատասխան հայոց լեզվով։ Այդպես որ եւ մի բան էլ ավելացնեմ, այդ ձուլման խնդիրը, մենք որ ասում ենք, առաջացնում է նաեւ ինքնապաշտպանական վնաստ, որ մեր մեջ կա։ Մեր լեզուն, մեր ժողովուրդը, որ հազարամյակներ շարունակ չի ձուլվել, դա գալիս է նաեւ իր հզոր ներքին ուժից, որ մենք ունեցել ենք, որը ամբարված է մեր լեզվով, ազգային ինքնագիտակցությունից, շատ ուրիշ գործոններից, եւ ես համոզված եմ, որ եթե մենք դռները շատ այսպես լայնորեն չբացենք օտարամուտ տարերի առաջ, մենք կարող ենք մեր լեզուն պահպանել։ Իսկ ավոր պահպանվի հայ ժողովուրդը։ Պարոն Սարգսյան, ինչպիսի արժեքներ կառանձնացնեիք, որոնք հատուկ են հենց Եվրոպային եւ որոնք ցանկանայիք տեսնել մեր արժեհամակարգում։ Դժվար է ասել, թե այնտեղ շատ բան կա, որ մենք կարող ենք սովորել եւ մեզ օգուտ կտա։ Թերևս միակ բանը, որ ես կարծես ես կրկնել եմ իմ հարցազրույցներում եւ Հայաստանում եւ արտասահմանում, դա ներքին կազմակերպվածության հարցն է, որ մենք պետք է հասնենք դրան։ Ես ասացի, որ եվրոպացիները հասել են ներկայիս կենսամակարդակին աստելով շատ խոչընդոտների միջով։ Մենք էլ ենք անցել այդ տարապանքների միջով, բայց դրանք հասել են ինքնակազմակերպվածության, հասարակությունը պետք է լինի ներդաշնակ, առաջին ներդաշնակ։ Այդ ներքին կազմակերպվածությունը եւ ներդաշնակությունն է փոխմբռնումը։ Ես շատ հաճախ լինում եմ եվրոպական երկրներում, դասախոսություններ եմ կարդում տարբեր համալսարաններում, եւ նկատում եմ, որ ամեն մարդ հստակ զբաղված է իր գործով եւ հակադրվելու ցանկություն շատ չունի։ Նա ունի իր աշխատանքի խնդիրը կամ իր ուսման խնդիրը, իր ընտանիքի խնդիրը։ Եվ կուզեի, որ մենք առաջին հերթին գնանք այդ կազմակերպվածության ճանապարհով։ Այս է։ Ես մի քանի տարի առաջ օգոստոս ամսին եղա Վիտորիայում, հյուսիսային Իսպանիա, եւ այնտեղ գնացինք համալսարանի գրադարան, որ ինչ-որ գրքեր վերցնելու։ Օգոստոսի կարծեմ 20-ն էր, այդ հսկայական գրադարանում ոչ մի սենյակում ազատ սեղան չկար կամ աթոռ։ Ուսանողությունը, մարդիկ, որ թվում է թե արձակուրդ է, բայց մարդիկ կարդում են, զգում են, որ սովորելը եւ կազմակերպվելը, դա էլ է կազմակերպվածության ձև, որ մարդը գնում է ամռանը, սկսում է գիրք կարդալ կամ իր մակարդակը բարձրացնելու վրա աշխատել։ Եվ այդ կազմակերպվածությունը մեծ արժեք է, եւ աշխատանքի, եւ հասարակության, եւ մարդկային հարաբերությունների հետ էլ գալիս է ամեն ինչ։ Մարդիկ կարող են ունենալ հարուստ պատմություն, շատ հարուստ անցյալ,
նաև նյութական ռեսուրսներ, բայց ված կազմակերպելու դեպքում կարող են այդ ամենից զրկվել, ապագա չունենալ փոխարենը։ Մենք ուրեմն պետք է եվրոպացիներից վերցնենք հենց այդ ինքնակազմակերպելու և ներդաշնակ հասարակություն ստեղծելու օրինակը։ Հյուրներ բասկերենի թագավորական ակադեմիայի պատվավոր անդամ, իսպանախոսների համաշխարհային ընկերության անդամ, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի ռոմանական բանասիրության ամբիոնի վարիչ Վահան Սարգսյանը։ Կհանդիպենք։